Հոլիվուդում կինեմատոգրաֆիական դինաստիաները քիչ չեն, բայց զավակները ժառանգելով ծնողների հնչեղ ազգանունը սովորաբար զիջում են նրանց տաղանդով։ Իմ հաջորդ զրուցակցի դեպքում կարծում եմ այդպես չէ։ Դերան Սարաֆյան, ամերիկահայ կինոռեժիսոր, պրոդյուսեր, սցենարիստ, դերասան։ Դուք նույն հաջողությամբ նկարում եք եւ մարտաֆիլմեր, եւ դրամաներ, եւ գիտական ֆանտաստիկա։ Ինչներ ավելի հետաքրքիր։ Նախասիրություններս երբեմն փոփոխվում են։ Լինում է դիտում եմ սարսափ ֆիլմ ու ցանկությունը առաջանում նման ֆիլմ նկարահանելու, կամ տեսնում եմ Քվենտին Տարանտինոյի ֆիլմերից մեկը ու ուզում եմ նրա ոճով մի նոր բան անել։ Ես ոգեշնչվում եմ նրանով, ինչ տեսնում եմ։ Կարող եմ անել սարսափ ֆիլմ, հետո կատակերգություն, հետո դրամա կամ մարտաֆիլմ։ Անընդհատ փոխվում է, կարծես 5 տարբեր անհատականություններ լինեն իմ մեջ։ Դիտեք Կիրակի ժամը 23-ին։